Մենք ոչ վախենում ենք, ոչ քաշում ենք, ոչ էլ թաքուն ենք ասել։ Մեր ակցիաները շարունակվելու են, թե ճանապարհներ փակելով, թե սահմանային գծերը փակելով, նույնը շարունակվելու է։ Մինչև հասնենք արդյունքի։ Ոնց որ Կազախստանն անցե արդյունքի, նույն ձևի մենք պետք է հասնենք այդ արդյունքի։ Դուք նախ Չհասանք նշեցիք, որ ձեզ ոչ մի պատգամավոր, թե իշխանական, թե ընդդիմադիր չի լսել։ Այսօր այստեղ էր պատգամավոր Հայաստանի։ Հա, ընդդիմադիր է։ Նա ճիշտ է խոսած մեր համար, բայց թե լիարժեք մեր համար ոչ մի բան չասեց։ Ճիշտ է, կուրսի էր, ասեց, բայց ասենք, տես, ասեց, ոչ մի երկրի հետ չեմ խոսացել, ոչ մի հատ գործընկերոջ հետ։ Կառավարությունը պետք է անի, ինքը կառավարություն, ընդդիմություն իր հարցերը արձագանքեց, գնաց, դա մեզ ոչ տաք է, ոչ սառը։ Մենք ոչ կառավարության հետ խնդիր ունենք, ոչ էլ ընդդիմության հետ խնդիր ունենք։ Մեզ դա մեր գործը չի, մենք չենք խառնվում։ Մենք հարկատու ենք մեր երկրից, մեր ղեկավարներից պահանջում ենք մեր հարցի լուծումը տա։ Հարկ ենք մուծում մեր երկրում, մեր ղեկավարից էլ պահանջում ենք մեր հարցերի լուծումը տա։ Ղեկավարից։ Ղեկավարից մինչև գոհ կլինենք, եթե իջնեն իմի դրական պատասխան տան, երկուշաբթի օրվանից լյուբոյ տղա կարողանա գնա ռեսի։ Իսկ մինչև այդ գոհ եք կառավարության։ Մինչև այդ նորմալ գնացել եկել ենք, խնդիր չունենք։ Մեզ գոհ շնորհակալի հարց չի եղել։ Մենք ինչ հարց կա, դրսում մենք լուծում ենք։ Մենք հիմա հակել ենք այն լուծումին, որ մեզ Ռուսաստան չեն թողում մուտք գործել։ Թե չէ մենք խնդիր չունենք, մենք սաղտեղ մեր հարցերը լուծում ենք։ Շաբաթներ առաջ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն ասում էր, որ որևէ նման խնդիր չի կարող առաջանալ ու այն, որ Բա մենք ոնց վարորդների առաջացավ։ Շաբաթներ առաջից Վերջի 3 օրվա մեջ ես ավելի խստացված երեք ձևի օր, ես դեպոտներ են երեք, արել։ ես Վերջի երեք 3 օրվա օր, մեջ։ Նարինեն ուր է, 3 օր առաջ եմ մտավ այնտեղ։ Ամեն օր 30-40 3 օր առաջ։ զապրետ են արել։ Հիմա ավելի բարդացել է։ Տղաներին տարել են 2 օր պահել են, հաց չեն տվել։ 2 օր։ Որտեղ են պահել։ Իմիգրացիոն ցենտրում։ 2 օր հաց չեն տվել տղաներին։ Դուք նախորդ անգամ նաև ստորագրություններ Կարճ ասած, աբեդյան։ այդ մասով ինչ է։ Մենք Տիկին Բեժանյանը ամեն ինչ անում է մեր համար, բոլոր հարցերի լուծումը, որ այս մեր բոլորի ում դեպարտացիա են արել, բոլորի թղթերը ուղարկի Մոսկվա։ Տիկին Բեժանյանն ով է։ Տիկին Բեժանյանը ինքը այդ իմիգրացիոն հարցերի, չգիտեմ ոնց է կոչվում, Բաժնի ինչ-որ աշխատող է։ Կառավարության հետ կապ չունի ինքը, չէ։ Ինքը տարվա սկզբին, ինքը պատպոլի ինչ-որ բան է։ Մասնավոր ընկերություն է։ Ընկերություն է։ Ընկերություն չի ինքը։ Իմիգրացիոն հետ հարցերով ինտերվյու է տալի բան։ Տարվա սկզբին, տարվա սկզբից ինքը հայտնեց, որ տարվա վերջ այս օրենքը մեր բեռնատար վարորդների վրա ազդելու է, մենք կանգնելու ենք։ Տարվա սկզբից ասել է, այդ հարցի լուծումը տարվա սկզբից պետք է ընդունենք։ Ինքն էլ այդ օրը, որ մենք ինտերվյու էինք տալի, Տիկին Բեջանյանն էլ այդ օրը ինտերվյու տվել մեր համակի։ Ում մոտ կա հեռախոսի մեջ, մի հատ բացեք, թող տենան, այս մարդիկ ճանաչեն։ Լավ էլ ճանաչում են։ Անով մենք ներկայացուցիչ ունենք, լավ, ներկայացուցիչ ունենք։ Հիմա էլ չունենք։ Ինչքան վախտա չունենք։ Ազատել են, ազատել են։ Մենք չենք էլ ունեցել։ Ոչ Ո՞վ է ասում, որ ունեցել ենք։ Մենք չենք Այդ մարդը իր ունեցել։ տունը նստած աշխատավարձ է Մենք ստացել, այն կան հերթերի մարդ կա մեջ, հավաքված, այն թող մեկը հերթերի ասի մեջ տեսել ենք։ կայնած, որ խնդիրներ ենք ունեցել, մենք բոլոր հարցերը մենք ենք լուծել։ Մեր համար կառավարությունից այնտեղ հարց լուծող չի եղել։ Այդ մարդուն, որ անուն ազգանունով նստացրել են այնտեղ, դա ավելի լավ էր տանեին իրանց տանը նստացնեին, իրանց տանը մնար։ Դե հիմա տարել են, ազատել են, Գոհացում եք, գոհ ենք եղել մինչև այս։ Ո՞վ է, այդպես ասող չի եղել։ Չի եղել այդպես Հիմա մարդ։ ձեզ 90 օր պլյուս ռեժիմի Ումից մասին։ են գոհ եղել։ Ասենք որ գնում գալիս են գոհ են։ Կառավարությունից գոհ չի նշանակում, որ կառավարության այն ներկայացուցիչը, ով որ այնտեղ եղել է գրածված։